ولا هجرة من الضفة. Համասխմբավորման քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանիեն սպանվել է Թեհրանում, Իրանի հոգևոր առաջնորդը վրեժից է խոսում։ Աշխարի տարբեր անկյուններից արդեն իսկ հնչում են մտահոգություններ։ Էլ ավելի չի սրի արդյոք այս սպանությունը իրավիճակը մերձավոր արևելքում։ Միացյալ Նահանգների և Եվրամիության կողմից ահաբեկչական կազմակերպություն ճանաչված խմբավորման քաղբյուրոյի ղեկավարը երեկ մասնակցում էր Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի երթմնակալության արարողությանը։ Իրանը մանրամասներ չի հաղորդել, թե ինչպես է սպանվել Հանիեն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ հարձակումը հետաքննվում է։ Ալ-Հադաս հեռուստա ալիքը, սակայն վկայակոչելով իր աղբյուրները, հայտնում է, որ 62 ամյա Հանիեն սպանվել է Թեհրանի ժամանակով գիշերը ժամը 2-ին բառացիորեն անկողնում, ուղիղ հրթիռի հարվածի հետևանքով։ Առաջին գրառումներից մեկը X-ի միկրոբլոկում արեց երկրի նորընտիր ղեկավար Մասուդ Փեզեշկյանը։ Իրանի և Պաղեստինի ժողովրդի միջև կապն ավելի ամուր կլինի, քան երբևէ։ Իրանի Իսլամական Հանրապետությունը կպահպանի իր տարածքային ամբողջականությունը, պատիվը և կստիպի ահաբեկիչներին զղջալ իրենց վախկոտ արարքների համար։ Իրանի պետական հեռուստատեսության վերլուծաբանները Իսրայելին են մեղադրել հարձակման համար։ Նկատենք, որ ավելի վաղ, հուլիսի 27-ին, Գոլանի բարձունքների վրա հարձակումից հետո Իսրայելը խոստացել էր պատասխան հարված հասցնել։ Պաշտոնական արձագանք Իսրայելից առայժմ չկա, սակայն այսօր ավելի վաղ կառավարության մամուլի գրասենյակի Facebook-յան էջում տեղադրվել էր Հանիեի լուսանկարը ճակատին վերացված է գրությամբ։ Գրառումն ավելի ուշ առանց որևէ մեկնաբանության ջնջվել էր։ Այսօր առավոտյան Իրանի պետական հեռուստաընկերության եթերով առաջին փոխնախագահ Մոհամեդ Ռեզա Արեֆը հայտարարել է, որ Իրանը մտադիր չէ սրելու մերձավոր արևելքում հակամարտությունը։ Իրանի գերագույն առաջնորդը Ալի Խամենեին էլ զգուշացրել, որ Իսրայելը դաժան պատժի հիմք տվեց և Թեհրանի պարտականությունն է վրեժ լուծել Համասի առաջնորդի մահվան համար, քանի որ այնտեղի ունեցավ Իրանի մայրաքաղաքում։ که در حریم جمهوری اسلامی ایران به شهادت رسید وظیفه خود می دانیم. Ինչ նոր վտանգներ կառաջանան, եթե Իրանը դիմի կոշտակահարվածի։ Արտերկրում բնակվող իրանցի քաղաքական վերլուծաբան Ալի Ռեզա Նանվար Հաղիղին կարծում է, որ Իրանի կողմից էմոցիոնալ կամ հապճեպ գործողությունը կարող է վտանգավոր լինել։ Այն պետք է լինի օրինական, լավ մտածված։ Վերլուծաբանի կարծիքով սա կարող է լինել այն ծուղակը, որը Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն մտադիր էր լարել Իրանի դեմ։ Եվ եթե Իրանը չկարողանա հստակ սահմաններ, կարմիր գծեր դնել մի շարք հարցերի շուրջ, հետևանքները կարող են շատ ավելի բարդացնել իրավիճակը։ Մեկ խնդիր ևս վերհանեց այս սպանությունը, որքան են խոցելի Իրանի հետախուզական կարողությունները։ Վերլուծաբանի կարծիքով, նախքան որևէ բարձր ռիսկային գործողություն ձեռնարկելը, պետք է շտկել ներքին խնդիրները։ Թեհրանում տեղի ունեցած աղմկահարույց սպանությունն անարձագանք չմնաց աշխարում։ Պաղեստինի նախագահը սպանությունը որակեց վախկոտ արարք վտանգավոր զարգացումներով։ Երկրում բողոքի ցույցեր են այս կապակցությամբ։ Ռուսաստանը կոչեց այն անընդունելի քաղաքական սպանություն, Թուրքիան նախազգուշացրեց, որ այս ամենը նշանակում է մի բան՝ պատերազմը Իսրայելի և Համասի միջև Գազայի հատվածում երկարաձգվելու է։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինն էլ լրագրողին պատասխանեց. Վաշինգտոնը կփորձի թույլատրել լարվածությունը պաշտպանելով Իսրայելին։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն էլ այսօր ընդգծել է, որքանով է կարևոր հրադադարը։ Հանիեի սպանությունը տեղի է ունենում այն ժամանակ, երբ Վաշինգտոնը ձգտում է, որ կողմերը ժամանակավոր զինադադարի կան և Գազայում պատանդներին ազատ արձակելու գործարքի շուրջ բանակցեն։ Պատանդների ընտանիքները այդուհանդերձ դեռ հույս ունեն, որ աղմկահարույց այս սպանությունը բացասաբար չի անդրադառնա այդ գործարքի վրա։ Իսմայիլ Հանիեն ներքաշված էր իմ զարմիկի առևանգման մեջ, սակայն ես վրեժից առավ չեմ, ես հույսով եմ ապրում։ Հանիեն պատասխանատվություն էր կրում այն ամենի համար, ինչը տեղի է ունենում։ Միակ բանը, որ ես հիմա ցանկանում եմ, այն է, որ մեր պատանդներին ազատ արձակեն, 115 մարդ, որոնցից մեկը իմ զարմիկն է, նրանք ոչ մի վատ բան չեն արել, նրանք արժանի են տուն վերադառնալ։ Dealing with a terror organization is something that is wrong for both sides. 2024 թվականի սկզբին Գազայի հատվածում իսրայելական ավիահարվածի հետևանքով սպանվել էին Հանիեի 3 որդիներն ու 3 թոռները։ Նրա հարևաններն այսօր իրենց վշտի մասին էին պատմում լրագրողներին։
Ինչպիսի կորուստ, նա կորցրեց իր երեխաներին, ինքն էլ կորավ։ Նա ասես մեր հայրը լիներ, բացառիկ մարդ էր։ 62-ամյա Հանիեն 2006 թվականից համակարգում էր Համասի քաղաքական գործողությունները որպես շարժման քաղբյուրոյի նախագահ և կենտրոնական դերակատարում ուներ Իսրայելի հետ հրադադարի և պատանդների փոխանակման շուրջ վերջին բանակցություններում։